Սահմանադրական փոփոխությունների հայեցակարգը հանրային քննարկման կներկայացվի սեպտեմբերին իշխող խմբակցության ղեկավարի հարցին նախարար Բադասյանը պարզաբանում է. Հանձնաժողովն աշխատում է այժմ հեռավար։ Մեծ շրջանակ է, կարծում եմ, ընդգրկելու սահմանադրական փոփոխությունները արդեն հիմա նշմարվում է, որպեսզի հայեցակարգը պատշաճ տեսքով պատրաստ լինի հանրային քննարկումների համար։ Սահմանադրական բարեփոխումների վերջնաժամկետը 21 թվականն է, իսկ կոռուպցիայի կանխարգելման հարցում Բադասյանի գնահատմամբ գործադիր է լուրջ քայլեր է արել դեռ անցած տարի։ Ձևավորվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, իրավական դաշտում պայքար է տալվում նաև քրեական ենթամշակույթի դեմ։ Պատգամավոր Բաբաջանյանը հետաքրքրվում է 2.5 ամսում օրենքն ինչ արդյունք է տվել։ Մի քանի քրեական գործեր իմ տեղեկություններով կան հարուցված։ Բադասյանը արդյունավետ է համարում նաև վերջերս ընդունված ապօրինի ծագման գույքի բռնագանձման մասին օրենքը։ Եթե գործի շրջանակում անձն իր ունեցվածքը չհիմնավորի օրինական ստացված եկամուտով, դատարանը կարող է այն պետականացնելու որոշում կայացնել։ Իմ քայլից Հայկ Սարգսյանն անհանգստացած է, ասում է ահազանգեր կամ որ կեղծ գնորդների միջոցով որոշ մարդիկ փորձում են ազատվել անօրինական գույքից։ Պետք է շնորհակալություն հայտնենք իրենց, որովհետև մեր աշխատանքը հեշտացնելու են, նկատի ունեմ պետության աշխատանքը, որովհետև բավական լավ ապացույցներ են հավաքում ապօրինի ծագում ունեցող գույքի մասին։ Ապօրինի ծագմամբ գույքի բռնագանձման օրենքն արդեն իսկ քաղաքական լարվածություն է առաջացրել, ծայել նկատում է խորհրդանի փոխոստնակն ու որոշ շրջանակների նման արձագանքը բնական համարում Նազարյանը համոզված է, այն արդարության վերականգնմանն է միտված։ Պարզ է, որ ապօրինի հարստացածները, որ իրենց կյանքը, անունը, կարիերան են դրել ամեն ինչի մեջ, հեշտությամբ չեն վերադարձնելու հանրային ունեցվածքը, խուսափելու են պատասխանատվությունից։ Սակայն առանց արդարության վերականգնման մեր երկրում չի մարելու հանրային դժգոհությունը։ Իրավապահ համակարգի աշխատանքը սակայն չի գոհացնում անկախ պատգամավորին, Արման Բաբաջանյանը դիմում է վարչապետին ու 2019-ի ամենամեծ ձախողումը որակում ԱԱՑ և ոստիկանության նախկին պետերի նշանակումը խոսքը Օստիպյանի ու Վանեցյանի մասին է։ Պատգամավորը նաև կարծում է, դանդաղում են դատաիրավական բարեփոխումները և այդ համակարգում նախկին իշխանության մնացորդները խոչընդոտում են երկրում օրինականության հաստատմանը։ Չարեցինք ու այսօր ստիպված ենք արձանագրել, որ դեռևս չունենք նախկին որևէ պաշտոնյայի կամ կոռուպցիոների վերաբերյալ օրինական ուժի մեջ մտած ԵՏՄԵԿ դատավճիռ։ Դրան զուգահեռ ունենք հանրապետության տարածքը լքած փախոստի դիմաց մեծ թվով նախկին պաշտոնյաներ, արդեն նրանց ընտանիքի անդամներ, որոնք կարողացել են խուսափել պատասխանատվությունից հենց իրավապահ մարմինների ու դատական համակարգի վրա ունեցած ստվերային ազդեցության շնորհիվ։ Պատգամավորների հարցերին նաև նախարար Պապիկյանը պատասխանեց, ասաց, հյուսիս հարավ ճանապարհի հարավային հատվածի կառուցումը կսկսվի այս տարի, Ագարակից Քաջարան հատվածն ու դրանք իրար կապող թունելի նախագիծը պատրաստ է։ Հաղթող ընկերությունը կա, իտալական ընկերություն է, աշխատանքները այս տարի տեղի կունենան։ Տարածքային զարգացման համար պատասխանատու նախարարից պատգամավորները հետաքրքրվեցին, ինչ է լինելու խոշորացված համայնքների հետ։ Պապիկյանը պարզաբանեց, քաղաքական պատճառներով միավորված համայնքները չեն ծաղկում, չբացառեց հնարավոր է լինեն վերանայումներ։ Գործադիրը սակայն կողմ է խոշորացմանը, հաջողությունն ակնհայտ է, երբ ընդհանուր տնտեսական շահ կա։ Այս բնակավայրերին բաժին է հասնում նաև սուբվենցիոն ծրագրերի առյուծի բաժինը։ Ունենք և Լոռու մարզում, և Շիրակի մարզում, և Սյունիքի մարզում, որը հիմնական խոշորացված համայնքն է, այսինքն կարող ենք խոսել թե Կապան քաղաքի մասին, հիմա այս փուլում բավականին արագ սկսել է Կապանը փոխվել, կարող ենք խոսել Գորիսի մասին։ 2019-ի ձեռքբերումներից էլ սոցապ նախարարն առանձնացնում է նվազագույն կենսաթոշակի սահմանում, այն հիմա 26.500 դրամ է։ Բաթոյանն ասում է, կառավարության որոշմամբ այս տարվա հուլիսի 1-ից էլ առաջին և երկրորդ երեխայի ծննդյա միանվագ նպաստը դառնալու է 300.000 դրամ։ Երեխաների թեման շարունակում է պատգամավոր Սոֆիա Հովսեփյանն ու նախարարին տեղեկացնում, աշխատանք չունեցող ծնողներն այս օրերին դիմել են, որ հակաճգնաժամային 9-րդ ծրագրով երեխայի գումար ստանան, բայց 15 օր է փոխանցում։ Չի կատարվում, ինչն է պատճառը։ Մենք ունեցանք մի իրավիճակ, երբ շատ հաճախ բանկերում արդեն կուտակումներ էր լինում, ինչը բնականաբար հակասում էր այս կորոնավիրուսային ճգնաժամի այդ իրավիճակի կանխարգելման սկզբունքներին, և մենք ստիպված եղանք նաև մեկ օր ավելի ուշ ուղարկել SMS-ներ քաղաքացիներին, որպեսզի իրենք ուղղակի չգնան բանկեր։ Բյուջեի կատարողականի քննարկումն օրենսդիրն այսօր չսպառեց, այն կշարունակվի նաև վաղը։ Անուշ Մուրադյան, լուրեր։